Նաև ասում է, որ դուք ապօրինի մեթոդներով փորձել եք ոչ միայն իր, այլև ուրիշների բիզնեսներին տիրանալ Սիերա Լեոնեում, այդ պատճառով ձեզ դատապարտել են, բայց դուք Աֆրիկայից փախուստի եք դիմել։ Ասեմ, ուրեմն ես գնացել էի Աֆրիկա տեսնելու Աշոտ Սուրճասյանի ինչ ու ինչ։ Ես որ հասա Աֆրիկա, ուրեմն ընդ էլ ճանաչեցի մեր քնչական կողմին, ասի, ես խուլիգան եմ տեղը։ Ես հեռախոսի համար եկա տամ, դուք իրան հետ կանչեք, էլի դերը։ Ես պատասխան ստացա, որ Սիերա Լեոնում մենք չունենք պայմանագիր, մենք նաև չենք կարող հետ բերել, էլի դրա համար։ Այդ ժամանակ ընդեղ իր խնամ հետ ինքն դերը, ես Սիերա Լեոնում եմ։ Մենք հանդիպեցինք, ես առաջ օրը զարտվեցի, ասի Աշոտ, ես եկել եմ ստեղ, արի տեսնենք ինչ ենք անում։ Ասեց, համ երբչին կգա։ Հա, երբչին ժամկեց, ասեց, հինգին կգա։ Հինգին է ժամկեց, բոլորովին, մի սոր առավոտ ես իրան հանդիպեցի Ռուսաստանի կոնսուլի մոտ։ Սրանք կոնսուլի մոտ ինչ-որ հարցեր էին լսում, ես չէի կարող մանալիչը։ Գնացին դեղ ասում այդ խուլիգան, բարդի մենք հանդիպեինք, որ տեսնենք ինչ է, սողան կանա։ Հա, սա այդ ամբողջ մասայի մեջ հարցուն հոգի 60 օկնի ստացեմ, ասի ես քեզ ոչինչ չունեմ տալու, այդ խլամները տվել ես ուզում ես քեզ փոխան, ես ոչինչ չունեմ քեզ տալու։ Ես դիմեցի Միլիչային, դիմեցի ես Լյում եմ գրել, դիմել եմ Միլիչային, որ ես հանցագործը, որ իմ ունեցածը վերսը փախել է, սա ամիրոտ է, հա։ Այստեղ ասում եմ, սրանք ավանավոր են։ Ուրեմն հեռախոսի համար վերսեցի, ուրեմն մի 4000 քննելուց հետո գնացին սրան, գնացել էին սրան պելու ավելցի։ Ոստիկանները։ Ոստիկանները, գնացել պելել էին, իր դոկումենտները ձեռքից վերցել էին, տվեցին դատի, ինձ, ես տվեցի դատի, հա, որ իմ ունեցածը փախստեց, ես ինձ փախել եմ։ Դատի երկրորդ օրը, երկրորդ դատի ժամանակ, սա իր խնամ հետ միասին, ինչ բուտեր բարձրացեցին, կազմակերպել էին, որ ինձ կալանավոր իր տային ընտեղ սուտ պանի համար, իմ իրավաբան ասեց, Քանուն Հայրապետյան ասեց, սրանք կազմակերպել են, չես տեղ կալանավոր են, մտար ստեղի բերդ են, դուրս չես կալան, արի ես կեզ տանեմ ճանապարհ։ Մենք դատարանից դուրս ենք եկել, գնացել եմ այրոպորտ, ուրեմն Ֆրանսիայի ռեսը արդեն թռել է, ընդեղ շատ չի չռեցնել, ասեցին, բաղը Մոսկվայի ռեստորանին է, ժամի երկուսի։ Այդ իմ իրավաբանը $100 փոխվեց աշխատողին, ասեց, թող ես մարդը մնաց իր մոտ, դուրս չկա տարածքից, դուրսի անվտանգին։ Եվ ես մի սորը թող էի գնում, դատը ոնց է եղել, ընդեղ ինքս իրան $100 փող է տվել, ընդեղ քաշարակերության համար ազատ մնցոր բան է։ Որ ձեզ բռնել տա։ Հա, հա, որ ինքը մթուն փախել ինչի՞ս պիտի փախնի, ես հանցանք էի կատարել փախնեի,
Գողությունը արել փախնի, ինչի համարքի փախնի, ինքը պետք է փախնի, ինքը փախած, ես իրենք չեմ կնացել։ Եվ մի բան էլ է այստեղ ասում, որ ձեր գործունեության ընթացքում նաև մահվան ելքով դեպքեր են եղել։ Այսինքն ձեզ մեղադրում է որոշ անձանց մահվան մեջ նման բան ձեր պրակտիկայում եղել է։ Ասում ձեր գործունեության մեջ տեղ են գտել մահվան ելքով դեպքեր։ Ես տեղեկություն չունեմ, եթե մահվան դեպքը, ապա իմ իրենց սիրելու։